Կարիերեկո Շանթի եթերում լրատվության ժամը, փետրվարի 12-ն է չորեքշաբթի, կարևոր ներկայացնենք Սեմ Շարադրանքով։ Վարչապետը Վաղը կմեկնի Գերմանիա, սպասում է Փաշինյան-Մերկել հանդիպումը։ Սահմանական դատարանիշում ստեղծված իրավիճակն ու հանրաքվեն, կառավարության ղեկավարը խնդիրը քննարկել է ԵԱԿ անդամ երկրների դեսպանների հետ։ Ոչի շտաբը կձևավորվի, ազգային ժողովի փոխոսնակ Ալես Սիմոնյանը լրագրողներին ասել է, որ վստահ է այդ հարցում։ Հիվանդության բարդ ընթաց գրիպին ոչ բնորոշ ախտանշաններով, Շիրակի մարզում գրիպի H1N1 վիրուսը դեռ չի նանջել, մաճակալները ծանրաբեռնված են մոտ 90%-ով։ Տեղեկատվական տեխնոլոգիաների նորարար գաղափարները սեյսմիկ պաշտպանության ոլորտում, երիտասարդ ծրագրավորող ռադիոֆիզիկը ճշգրիտ և օպերատիվ կողմնակցությունների նոր սարքեր է ստեղծել։ Այսօր ժամը 11:30-ի սահմանում Պաշտպանության բանակի հարավարևելյան ուղղությամբ տեղակայված զորամասերից մեկի Պապանության տեղամասում դեռ չպարզված հանգամանքներում հրազենային վիրավորումից մահացել է Պաշտպանության զինծառայողներ Տիգրան Մամբելի Մամբելյանը և Տիգրան Հուսիկի Մխոյանը։ Դեպքի մանրամասները պարզելու համար կատարվում է քննություն։ Վարչապետ Փաշինյանը վաղ աշխատանքային այցով կմեկնի Գերմանիա։ Նա Բեռլինում հանդիպում կունենա կանցլեր Անգելա Մերկելի հետ։ Նիկոլ Փաշինյանը կհանդիպի նաև Բունդեսթագի նախագահ Ֆոլգամ Շոբլեի հետ, իսկ սոցիալ-դեմոկրատական կուսակցության Ֆրիդրիխ Էբերտ հիմնադրամում հանդիպում կունենա Գերմանիայի գիտական շրջանակների հետ։ Փետրվարի 14-ին վարչապետ Փաշինյանը կմեկնի Մյունխեն, որտեղ կմասնակցի Մյունխենի անվտանգության համաժողովի բացման պաշտոնական արարողությանը։ Համաժողովի շրջանակներում նախատեսված են մի շարք հանդիպումներ։ Այսօր Փաշինյանը հանդիպել է կառավարությունում Հայաստանում ԵԱԿ անդամ երկրների հավատարմար գրված դեսպանների հետ։ Նիկոլ Փաշինյանը անդրադարձել է սահմանադրական դատարանի շուրջ իրավիճակին, առաջիկա հանրաքվեին։ Վարչապետը նաև խոսել է երկրում տեղի ունեցող ժողովրդավարական փոփոխությունների, կառավարության հակակոռուպցիոն քաղաքականության մասին։ Վերջում կառավարության ղեկավարը պատասխանել է դեսպաններին հետաքրքրող հարցերին։ Ազգային ժողովի փոխնախագահ Ալեն Սիմոնյանի կարծիքով ապրիլի 5-ին Հայաստանում սպասվող սահմանադրական փոփոխությունների հանրաքվեին ընդառաջ ոչի շտաբ կձևավորվի, թեև այդ մասին քաղաքական ուժերից որևէ մեկը առայժմ հայտարարություն չի արել։ Սիմոնյանը լրագրողներին նաև հիշեցրել է վարչապետի խոսքը, որ պատրաստ է հանդիպել սահմանադրական դատարանի անդամների հետ, եթե լինի նման ցանկություն։ Ազգային ժողովի փոխոսնակը թեր հավատորեն է վերաբերում այն դիտարկմանը, թե գուցե մինչև հանրաքվեն սահմանադրական դատարանի բոլոր դատավորները համաձայնեն վաղ կենսաթոշակի գնալ։ Ակնհայտ է, որ Հայաստանի հարավում բոլոր այն մարդիկ, ովքեր որ ասում են, որ ոչի շտապ չեն ձևավորելու, իրանք քաջ գիտակցում են, որ այոն հաղթելու է, որևիցե մեկի մոտ կասկած չկա, այսինքն բոլորը փաստացի ընդունում են դա։ Ինչ վերաբերվում է ձևավորելու, ես վստահ եմ, որ կձևավորվի, որովհետև Սուրբ Տեղը չակերտավոր դատարկ չի մնա, և վերջի վերջո օրենքը դրա կարգավորումը տվել է մինչ հանրաքվեի մասին մեր ընդհանուր առմամբ այս խոսակցությունները սկսել է, օրենքը կկարգավորի, բայց վստահ եմ, որ կլինեմ, որովհետև երեք արդեն ասել եմ, արդեն կան մարդիկ, որոնք հայտարարում են դրա մասին համացանցում, նույնիսկ այն լուսանկարների համար համացանցում ոչ հակասահմանադրական հանրաքվեին լոզունգն է արդեն պտտվում, վստահ եմ, որ կլինի, եթե չլինի, օրենքը դրա կարգավորումը կա, բայց վստահ եմ, որ կլինի։ Պարզ քարոզարշավ ինչպես է լինելու հանրահավաքային է լինելու, վարչապետն անձամբ մասնակցելու է, քննարկել է կես հարցը։ Ենթադրում եմ, որ ձեր բոլոր ասած հարցերի հետ կապված հիմա քննարկումներ են գնում, ենթադրում եմ, որ այո, վարչապետը կունենա ամենամեծ մասնակցությունը, ամենաակտիվ մասնակցությունը, ես նույնպես, մեր բոլոր գործընկերները նույնպես, մենք մեծ հաճույք ենք ստանում և առիթ է բաց չենք թողնում Հայաստանի Հանրապետության յուրաքանչյուր գյուղի, քաղաքի և մեր բնակիչների հետ շփվելու։ Մեր համար դա, ասեմ, նույնիսկ ինչ-որ չափով շփման առումով ցանկալի միջոց է և ցանկալի գործընթաց։ Մինչև 14 տարեկան շուրջօրյա խնամքի կարիք ունեցող երեխաների համար կհատկացվի խնամակալության նպաստ։ Ազգային ժողովն այսօր ընդունել է այս և 3 քննարկված մյուս բոլոր նախագծերը։ Պայմանավորվել են, որ մինչև երկրորդ ընթերցում լսումներ կկազմակերպեն բնակչության, բժշկական օգնության ու սպասարկման մասին օրենքի շուրջ։ Այսօր քննարկումները շարունակվել է նաև համայնքների նվիրատվությունների գործընթացը թափանցիկ դարձնելու վերաբերյալ նախագծի շուրջ։
Эта коррупция на Севурмере испытана бацарвелу. Это хоска миаин тапанцикутян масине. Нахор торина гита тапанцикутян хантире лутумер. Има ете белуен ет камаза авакану ворошмамп. Хастатен иншне похвелу ете мэт касек. Ерп нахагица галисе авакану хастатман ворит хето нор пити кенкви. Асте аваканин ворпес вераскок институт харцере талис хамайки гекаварин. Оринак, инч хамайкайн царайцуннер матуцвелу, кам матуцвел айс энкерюцюннерин. Харцер эн барцрацвун, воронк гнахатум эн коррупцион рискери арумов, тавиал горцарка. Ев са уни канхаргелич бнуйт. Са нахор торенки нахагаци эт мясин, мэр дитаркмам каруге напастель. Ев тапанцикуцян, ев храпаракайнуцян. Итин зорабер нешет вор нараборе вор Европаракви Евнуни скавакан нистовасти, байс марта порчи артонечун станар. Чиш тахубе ворте вгитен вор ед горцарне байс масса пандересен Ев иренс хаджучан гахтик наев айттере вор иренк бариакан нормен астелу мец цанкучуннеренмен шатери маси вож болори. Евете риарке петке менгатнек наев драдуцума. Если информация цанканум е ананун, сахмана па хаманкнерум, воронг пауме мерти кунка. Айт хаманкнерум ананун, навиратвучун анел, ет хенаравучун, ет марткан станг екрот. Овинз дасе тали хортем тали картал хаястани хандрапетучан сахмана дручун, патрастем навирелиес запас. Наман иравичакнери хамаш, карасун хатуне мотас. Вортег нешваце те, кенич ханз нажоговнере, ворт хвицен мател узиме, ужимеч, дамек. Երկրորդ, երբ որ անընդհատ չահարկում են նոր Հայաստան, ժողովուրդ, նոր Հայաստանում այլևս կոռուպցիոն դեպքեր չկան և չեն կարող լինել, ինձ հիշացրեք, հարգելիներս, ես որ բռնում են, մի քանի օր առաջ էլ բռնեցին նոր Հայաստանի բարձրադիր պաշտոնյաներ և այլն և այլն, սա որ Հայաստանում է, ինձ թվում է նոր Հայաստանում, այնպես որ եկեք ես մենտորական տոնը սիրելիներս դնենք մի կողմ, որևէ մեկը, որևէ մեկին չի կարող արգելել ունենալ ողջամիտ մտահոգություններ և ողջամիտ կասկածներ և հայտնել այս ամբիոնիցիստիկին Ղազարյան ձեր ժպիտը ավելի է ասում ժպտացեք։ Նրանք, ովքեր 365 օրվա ընթացքում օտարել են ձեռքբերված մեկ կամ մի քանի ավտոմեքենա, պարտավոր են մինչև ապրիլի 20-ը եկամտային հարկմուծել, որքան և ինչ սկզբունքով այն իրականացվելու, մանրամասները ներկայացվում են պետեկամուտների կոմիտեի տրամադրած տեսանյութում։ 2019 թվականի ընթացքում ավտոմեքենա օտարած ֆիզիկական անձինք մինչև ապրիլի 20-ը ներառյալ պարտավոր են ներկայացնել 2019 թվականի եկամտային հարկի տարեկան հաշվարկ և վճարել եկամտային հարկ։ Պետական եկամուտների կոմիտեն տեղեկացնում է, որ օրենսդրության համաձայն այն ֆիզիկական անձինք, ովքեր 2019 թվականի հունիսի 29-ից հետո այլ ֆիզիկական անձանց օտարել են 365 օրվա ընթացքում ձեռքբերված ավտոմեքենա կամ ավտոմեքենաներ, այդ թվում առաջին դեպքով, պարտավոր են մինչև գործարքին հաջորդող տարվա ապրիլի 20-ը հարկային մարմին ներկայացնել եկամտային հարկի տարեկան հաշվարկ և վճարել եկամտային հարկը։ Օտարված ավտոմեքենայի պայմանագրային արժեքի 1%-ի չափով, բայց ոչ պակաս քան ավտոմեքենայի շարժիչի յուրաքանչյուր ձիաուշ հզորության համար 150 դրամ, իսկ շարժիչի հզորությունը կիլովատերով արտահայտված լինելու դեպքում համապատասխան հզորության նկատմամբ կիրառվում է 1.36 գործակիցը։ Օրինակ, ֆիզիկական անձը 2019 թվականի հոկտեմբերին օտարել է 2018 թվականի դեկտեմբերին ձեռքբերված ավտոմեքենա, որի պայմանագրային արժեքը 4 միլիոն դրամ է, իսկ շարժիչի հզորությունը 250 ձիաուշ։ Քանի որ 4 միլիոնի 1%-ը 40 000 դրամ է, իսկ 250 ձիաուշ հզորության և 150 դրամի բազմապատիկը 37,500 դրամ, հետևաբար գործարքը ենթակա է հարկման պայմանագրային արժեքի 1%-ի չափով, այսինքն եկամտային հարկը կկազմի 40 000 դրամ։ Դիտարկենք այլ տարբերակ։ Ֆիզիկական անձը 2019 թվականի հուլիսին օտարել է 18 թվականի սեպտեմբերին ձեռքբերված ավտոմեքենա, որի պայմանագրային արժեքը 2.500.000 դրամ է, իսկ շարժիչի հզորությունը 170 ձիաուշ։ Քանի որ 2.5 միլիոնի 1%-ը 25,000 դրամ է, իսկ 170 ձիաուշ հզորության և 150 դրամի բազմապատիկը 25,500 դրամ, հետևաբար գործարքը ենթակա է հարկման ըստ շարժիչի հզորության, այսինքն եկամտային հարկը կկազմի 25,500 դրամ։ Տեղեկացնենք, որ նվիրատվության գործարքը նույնպես համարվում է օտարում, որի մասով առաջանում է եկամտային հարկ հաշվարկելու և վճարելու պարտավորություն։ Օրինակ, ֆիզիկական անձը 2019 թվականի սեպտեմբերին նվիրատվության պայմանագրի հիման վրա օտարել է ավտոմեքենա,
Տվյալ դեպքում ավտոմեքենայի պայմանագրային արժեքը 0 դրամ է, իսկ շարժիչի հզորությունը 220 դիաուշ։ Հետևաբար գործարքը ենթակա է հարկման 220 դիաուշ հզորության և 150 դրամի բազմապատիկի չափով, այսինքն եկամտային հարկը կկազմի 33,000 դրամ։ Եկամտային հարկի դրույքաչափը կիրառվում է նաև 2018 թվականի հուլիսի 1-ից մինչև 2019 թվականի հունիսի 29-ը օտարված դեռնարկատիրական գործունեության առարկա համարվող երկրորդ և ավելի մեքենայի դեպքում։ Օրինակ, ֆիզիկական անձը 2019 թվականի հունվարին և փետրվարին ձեռքբերված երկու ավտոմեքենան օտարել է մարտին և ապրիլին։ Այս դեպքում միայն երկրորդ, ապրիլին օտարված ավտոմեքենայի գործարքն է համարվում հարկվող։ Եկամտային հարկը կհաշվարկվի նույն սկզբունքով՝ պայմանագրային արժեքի 1%, բայց ոչ պակաս ավտոմեքենայի շարժիչի յուրաքանչյուր ձիաուշ հզորության համար 150 դրամից։ Ինչպես վճարել եկամտային հարկը։ 2019 թվականի ընթացքում հարկող գործարք իրականացրած ֆիզիկական անձինք մինչև 2020 թվականի ապրիլի 29-ը ներառյալ պարտավոր են բացառապես էլեկտրոնային եղանակով հարկային մարմին ներկայացնել 2019 թվականի եկամտային հարկի տարեկան հաշվարկ և վճարել եկամտային հարկը։ Քաղաքացին պետք է հարկային մարմնից ստանա հարկ վճարողի հաշվառման համար և կնքի հաշվետվությունները էլեկտրոնային եղանակով ներկայացնելու պայմանագիր, այցելելով հարկային մարմնի սպասարկման ցանկացած բաժին կամ առցանց եղանակով, մուտք գործելով պետական եկամտների կոմիտեի հաշվետվությունների ներկայացման էլեկտրոնային համակարգ։ Քաղաքացին պետք է եկամտային հարկը վճարի բանկային ծառայության միջոցով հետևյալ միասնական հաշվին, պարտադիր նշելով ֆիզիկական անձի անուն, անձկանունը և հարկ վճարողի հաշվառման համարը։ Մինչև ապրիլի 20-ը եկամտային հարկի հաշվարկ չներկայացնելու դեպքում հարկային օրենսգրքի 398-րդ հոդվածի համաձայն կկազմվի արձանագրություն և կտեղադրվի հրապարակային ծանոթությունների պաշտոնական կայքում։ Այսպիսով հարկ վճարողը հնարավորություն կունենա ծանոթանալու արձանագրությանը և ներկայացնելու բացատրություններ։ Արձանագրությունը հիմք կհանդիսանա չկատարված հարկային պարտավորության մասով քանցման վարչական վարույթ իրականացնելու համար։ Տեղեկատվական տեխնոլոգիաների ներդրումը սեյսմիկ ոլորտում նոր հեռանկարներ է բացում։ Առաջին անգամ նախագծվել ու պատրաստվել են սարքեր, որոնք ավելի ճշգրիտ գրանցում են երկրաֆիզիկական երևույթներն ու համարվում են աղետների կանխատեսումների հարցում մեկ քայլ առաջ ընթաց։ Նոր սարքերը թույլ կտան բարելավել սեյսմիկ ծառայության երկրամագնիսական ու ռադոնաչափական կայանների վիճակը։ Դրանք պրոտոնային մագնիսաչափեր են կոչվում, որոնց հեղինակը գյումրեցի երիտասարդ ծրագրավորող ռադիոֆիզիկ Արման Գևորքյանն է։ Մի շարք նորարարությունների շնորհիվ նա արժանացել է Հայաստանի նախագահի կրթական առաջին կարգի պարգևին։ Բնական աղետների կանխատեսման մեթոդներն ու տեխնոլոգիաները Հայաստանում տասնամյակներով անփոփոխ են։ Մինչ օրս ռուսական արտադրության հին սարքավորումներով են երկրաֆիզիկական վտանգավոր երևույթները գրանցում, որոնց սխալանքը նվազագույնից բարձր է։ Երկրաբանական գիտությունների դոկտոր Սամվել Հովանիսյանը տարիների գիտական փորձով է ապացուցում։ Բոլորը ասել հայտեր ու սովետական միության մեջ այդ բացի կարգի ճշտություն չկա էլեկտրոնիկայում, բացի ռազմական ոլորտից։ Այդ սարքը ուներ հնարավորություն տվյալները կուտակելու ինչ-որ մի բլոկնոտի մեջ հիշողության, որը մենք ամիսում եք անգամ կնում բերում դադարկում ենք, բայց հետո պարզվեց, որ այդ բլոկնոտի հիշողության բջիջները ճիշտ չեն աշխատում, լավ չեն աշխատում, նրանք երբեմն բաց էին թողնում ամբողջ ինֆորմացիան, որը անթույլատրել են նման աշխատանքների ժամանակ։ Միջազգային փորձի ուսումնասիրություններ սեյսմաբանների մշտադիտարկմանը տարիներով են արժանացել, բայց դրանք կիրառել նոր տեխնոլոգիաների ներդրումը նոր է հաջողվում։ Ոչ միայն ներդրումների հնարավորությունների պակաս են ունեցել նաև մարդկային ներուժի։ Մեկ տարի առաջ սեյսմաբանների մասնագիտական փորձառությամբ ու գյումրեցի երիտասարդ ռադիոֆիզիկ ծրագրավորող Արման Գևորգյանի տեխնոլոգիական ոլորտի գիտելիքների արդյունքում ստեղծվեց պրոտոնային մագնիսաչափը, իսկ ոլորտի հանդեպ հետաքրքրությունը գալիս է սեյսմիկ ծառայության մասնագետ հորից։ Արմանի ստեղծած սարքը երկրակեղևի կտրուկ տատանումների, ցնցումների ու այլ երևույթների նկատմամբ գերզգայուն է։ Կարողանում ենք բարձր ճշգրտությամբ չափումներ իրականացնել ընդամենը այսպիսի փոքր ծրագրավորված միկրոսխեմայի օգնությամբ, ու կարող ենք այդ տվյալները փոխանցել համացանցային տիրույթ, կարողանալ հնարավորություն ստանալ, որպեսզի այդ տվյալները հետագայում մշակենք, ու բավականին մեծ հաճախականությամբ են այդ տվյալների չափումները, մոտ 10 վայրկյան հաճախականությամբ։ Մագնիսաչափը, որը մի շարք առավելություններ ունի, առաջինը բարձր ճշտություն, երկրորդը մեծ հուսալիություն, երրորդը շատ կարևոր է, որ չափաստվյալները օպերատիվ ինտերնետով համացանցով ուղարկում են ուրոր պետք է, և սարքը համեմատաբար էժան է միջազգային անալոգների հանդեպ։
Պրոտոնային մագնիսաչափի ճշգրիտ ու օպերատիվ տվյալների բազան հավաքվում է համակարգչային հատուկ ծրագրում։ Սա թույլ է տալիս սեյսմաբաններին երևույթների վերաբերյալ ավելի հավաստի տվյալներ փոխանցել։ Սարքը երրորդն է, երկուսն արդեն տեղադրվել են դիտակայաններում։ Մասնագետները տեղադրելիս հաշվի են առել տարածքային սեյսմիկ ռիսկերը։ Երկու մագնիսաչափերի տվյալների գրաֆիկական պատկերը սեյսմաբանների ձեռքի տակ են։ Կայանների տեղը, որ որոշում ենք, հազարավոր բաներ ենք ուսումնասիրում, նոր տանում դնում ենք կայանի տեղ, սկսած տեղում կանգառումներից, օջախների, հայտնի երկրաշարժերի օջախների նկատմամբ ունեցած դիրքից և այլը, կազմվում է կետի անձնագիրը, երկրաբանական կառուցվածք, երկրաֆիզիկական դաշտեր նոր տեղադրվում են։ Մենք այդ կայանների տեղերը վաղուց էինք ընտրել հիմնավորումով։ Սա տեղադրված է Սարակյուղում, իսկ սա Հովիտում։ Տեսեք, Սարակյուղում մենք գրանցել ենք դասական տեկտոնոմանքսական երևույթ, հատկապես երբ որ այն իր հայտ է գալիս գիշերային ժամերին, ասեմ, որ գիշերային ժամերին սա նոր երևույթը, որ հայտնաբերել ենք, դա բավական հեռու գնացող հետևություններ ունի։ Միշտ ժամը 00 ժամին մոտ մեկ ժամ պլյուս մինուս ճշտությամբ մանկսական դաշտի արագությունը ամենամեծն է, իսկ ցերեկվա ժամին 12-ին ամենափոքրն է։ Կարող ենք 10 վայրկյան, 1 րոպե, 15 րոպե, 1 ժամ, 1 օր հաճախականությամբ չափել մագնիսական դաշտի արժեքները։ Հաճախականության մեծ լինելը և տվյալների ճշգրտությունը շատ կարևոր են սեյսմիկ պաշտպանության ծառայության համար, որպեսզի այդ մոտարկումները իրականացվեն հնարավորինս ճշգրիտ։ Սարքը հեշտացրել է սեյսմաբանների մասնագիտական եզրակացություններ անելու գործառույթը։ Տեղեկատվական տեխնոլոգիաների նվաճումները սեյսմիկ ոլորտի համար ինչքանով կարող են տալ շատերին հուզող մեկ հարցի պատասխանը. արդյոք հնարավոր է կանխատեսել երկրաշարժերը և ժամանակային ինչ շրջանում, կարճաժամկետ թե երկարաժամկետ կանխատեսում են համարվելու։ Մեզ հետաքրքրում է հատկապես կարճաժամկետ նախանշանները, այսինքն երկրաշարժից տեղի ունենալուց առաջ մի քանի շաբաթ, մի քանի օր առաջ տեղի ունեցած փոփոխությունները, որոնք որ օգնեն հայտարարելու, ասենք, սեյսմիկ վտանգի մասին այդ տեսակետից։ Ես սարքերը հնարավորություն են տալիս նաև չափել այն դաշտերը, որոնք որ ձևավորում են տասնյակ տարիների ընթացքում երկրակեղևի սեղման ընդարձակման հետ կապված։ Սերգեյ Նազարեթյանը հետո ավելացնում է. Եթե այսպիսի սարքերն ու գիտական միտքն ունենայինք 30 տարի առաջ, կկանխատեսեինք նաև սպիտակի ուժեղ երկրաշարժը։ Երրորդ պրոտոնային մագնիսաչափը ծրագրավորման փուլն ավարտելուց հետո կտեղադրվի սպիտակի տարածքում գտնվող դիտակայանում։ Այժմ երիտասարդ ռադիոֆիզիկա աշխատում է պրոտոնային մագնիսաչափերի սարքերն ավելի կատարելագործելու ուղղությամբ։ Էլիզա Ֆրանգուլյան, Արտյոմ Խաչատրյան, Հորիզոն։ Գյումրի հիվանդանոցներում սուր շնչառական վարակներով հիվանդների թիվը փոքրինչ նվազել է։ Բժիշկների համատությունը դեկտեմբեր և հունվար ամիսների հետ է։ Սեզոնային այս վիրուսը հիվանդության բավական լուրջ ընթացք ունի, ուղեկցում է բարձր ջերմությամբ, հազով, թուլությամբ ու այլն։ Վիրուսն ավելի շատ բարդություններ ստեղծում է հիմնականում երեխաների, նաև թույլ դիմադրողականություն ունեցող անձանց համար։ Ջերմությունը ինչքան է եղել, այդքան բարձր եղավ։ Հազում ես, 1-2 օր առաջ հոսպիտալացված երեխաների մոտ մանկաբույժը հերթական զննության ժամանակ առողջական վիճակի դրական տեղաշարժ է արձանագրում։ Ծնողները նկարագրում են, թե մինչև հիվանդանոց դիմելը ինչ վիճակում են եղել երեխաները։ Տնային պայմաններում 4-5 օրյա բուժումն արդյունք չի տվել։ Գրիպի այս վիրուսը իր բարդ ընթացքով տարբերվող է։ Երեխաները 4 օր ջերմում էին, ուզեցի տնային պայմաններում բուժեին, չստացվեց, աղջիկս շաբաթ երեկոյան ուժասպառ եղավ, ջրազրկվավ, մի 2 ժամվա ջերմությունը չէր իջնում 39.5-ից, շտաբօգնություն զանգարեցինք, անմիջապես տեղափոխեցին հիվանդանոց։ Փոքրիկից հետ եկել եմ ուրբաթ օրը, կես օրից հետո հիվանդանոց, բարձր ջերմությամբ, ցնցումներով, ձեռքերի սառնություն, նույնիսկ ասեմ գույնի փոփոխություն կապտել էր ձեռքերը։ Ասեցին, որ սեզոնային վիրուսն է։ Ջերմությունը ընդհանրապես չէր իջնում, ընդհանրապես։ Միջամտությունն անում էինք, գնե 15 րոպեով ջերմությունը չէր իջնում։ Ու այդպես անընդ մեջ, ուղիղ 24 ժամ։ Ախտանշանները փորացավներ, կոկորտի ծակտգոցներներ, այդքանը։
իսկ երբ որ տեղափոխեցինք հիվանդանոց, սկսեց գծիծարնահոսություն։ Երեխաների մոտի հայտ եկած ախտանշանները բնորոշ են Հայաստանում տարածված սուր շնչառական վարակին։ Այն բժիշկների համար նոր տեսակի վիրուս չէ, դրա դեմ պայքարի միջոցները նույնն են ու հիմնականում ոչ դեղորայքային։ H1N1 գրիպի վիրուսն է։ Մենք այս վիրուսի հետ աշխատեցինք 2019 թվականին, աշխատել ենք այդ վիրուսի հետ 11 մինչև 13 թվականը, աշխատել ենք եւ այս վերջերս 18 թվականին նրա ակտիվությունը կար։ Հիմա կարելի է ասել, որ այս վիրուսը ավելի մեղմ է դարձել։ Ավելի, այո, ծանր էր ընթանում, ավելի բարդությունները շատ էին, թոքաբորբերի քանակը շատ էր, իսկ հիմա հիմնականում տրախեոբրոնխիտների երևույթներով է արտահայտվում։ Եթե թոքաբորբը կա, ուրեմն արդեն անտիբիոտիկային բուժումը անպայման կատարվում է, իսկ մյուս դեպքերում լարինգոտրախեիտների, տրախեիտների կամ օբստրուկտիվ բրոնխիտի ժամանակ բացառվում է սամենաքեղուկների միջոցով, ինհալացիաների միջոցով, փոշկաբերներ, քթի կաթիլներ։ H1N1 վիրուսի ընթացքը 5-ից 7 օր գաղտնի շրջանով է։ Սկզբնական փուլում ունենում է գրիպին ոչ բնորոշ ախտանշաններ՝ սրտխառնոց, փսխում, լուծ, իսկ հետո արագ դրան հաջորդում է մինչև 40 աստիճան ջերմությունը, հազա, ախորժակի բացակայությունը։ Ի տարբերություն մեծահասակների ավելի խոցելի են երեխաները։ Մանկապարտեզներում եւ դպրոցներում բացակայությունների թիվը փետրվարի առաջին 10 օրակում ավելացել է։ Երեխաների բացակայություն լինելու, այո, բացակայությունների տոկոսն է 3.8%-ական, դա բարձր թիվ չէ, որբիսի հետաձգել ուսումնառական process-ները։ Ինչքան տոկոսի դեպքում է հետաձգում եղել նախկիններում? 50% դեպքում։ Ուղղակի հորդոր ունեմ մեր ծնողներին, որ եթե նկատում են, որ իրենց երեխաների մոտ արդեն կա հիվանդություն, ուրեմն նախ առաջինը երեխաներին չտանեն դպրոց մանկապարտեզ եւ անպայման դիմեն իրենց ընտանեկան բժիշկներին, առաջի ուղղակի բժիշկներին, որպեսզի նրանց կողմից լինի հսկողություն, բուժում, նշանակումներ եւ փաշտացումներ չունենան։ Գյումրիի ինֆեկցիոն հիվանդանոցում խստացված ռեժիմի հիվանդների հետ տեսակցությունները սահմանափակել են, սահմանվել է օրական 2 ժամ։ Բուժանձնակազմը շնչադիմակներով է, տեսակցողների մուտքը եւս, կանխարգելիչ միջոցառումներն այսքանով չեն սահմանափակվում։ Օտակաթիլային վարակների ժամանակ օգտագործենք բակտերոցիտ լամպը, որի միջոցով ուրեմն օդում եղած բոլոր միկրոբները ոչնչանգը։ Մենք բանկ լամպը միացնում ենք օրը 2 անգամ 10-10 րոպե տևողությամբ։ Այո, շատ արդյունավետ է, 2 անգամը բավական է։ Ուտրամանուշ հակագույն ճառագայթները 100%-ով ոչնչացնում են օդում վիրուսները։ Ուժեղացված հսկողությունը մարզի օդային ու ցամաքային անցակետում է։ Սա արդեն պայմանավորված է կորոնավիրուսով, որի հայտնաբերման թեստերը միայն մայրաքաղաքի վիրուսոլոգիական լաբորատորիաներն ունեն։ Եթե անհրաժեշտություն է լինում քիտնբանային քսուկը մենք վերցնում ենք, ուղարկվում է տա, մոտավորապես 12 ժամվա ընթացքում մենք պատասխանը ստանում ենք։ Դա կորոնավիրուսները սովորական գրիպի։ Այո, ինքը ընդհանրապես ավելի նույնիսկ թեթև, կարող եմ ասեմ, վիրուս է թեթև ընթացքով, քան մեր սովորական հարաճանաչ գրիպը։ Կորոնավիրուսի ընթացքը ավելի թեթև է։ Հիվանդանոցներ ընդունվածների շատ փոքր թիվն է բուժօգնության առաջնային օղակից պոլիկլինիկաներից ուղղորդվում, միանգամից դիմում են հիվանդանոցներ։ Գյումրիի ինֆեկցիոն, մոր և մանկանավստրիական հիվանդանոցներում մահճակալային ծանրաբեռնվածությունը հասնում է մոտ 90%-ի։ Շանթ հեռուստաընկերություն Հորիզոն։ Աբրահամ Խաշմանյանը այլևս Հայաստանի ընտրանու գլխավոր մարզիչը չէ։ Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիան եւ Հայաստանի ազգային հավաքականի գլխավոր մարզիչ Աբրահամ Խաշմանյանը երկկողմանի համաձայնության եկել պայմանագիրը դադարեցնելու մասին։ Որոշումը կայացվել է ֆուտբոլի ֆեդերացիայի նախագահ Արմեն Մելիքբեկյանի եւ Աբրահամ Խաշմանյանի մի քանի հանդիպումների արդյունքում։ Այս մասին հայտնում է Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիան։ Այսքան այժմ լրատվությունը ժամը 20-ին։